Բարեֆայցեն շառնակում ենք խաղալ Gym Simulator, մեզ մոտ արդեն շատ մեծ տրինաժորն է զալա դարձել ու հենա տրինաժորն է զալ զակրվայցա արդեն փակվում է, իսկ ես ընթացքում ես հեսա կգնամ կքնեմ կզարտնեմ ու ամբողջ աշխատած գումարը արդեն ֆուլ կբերենք այստեղ սենց գծերով, դաժե երկու գիծ կավելացնենք, մի գիծը այսենց, մի գիծը այսենց, նոր 4 սենց պալոս կեքով գնա ու ստեղել ես սպինինգի, հավո ջան դու ես հաչում, ես սպինինգի սարքերը սենց լիքը կշարենք այստեղ, որ բոլորը իրենց հեծանիվներով զբաղվեն արդեն, սյո ես գնամ քնելու գամ ու անցնենք արդեն հաջորդ աշխատանքային օրվան, առավոտվա 8-նա, բաժանորդագրվեք ալիքին, լայքերը դրեք ու գրեք ձեր կոմենտները, առաջարկները, հիմա այսօր կպած փողենք աշխատելու ինչքան հնարավոր է, ու այդ ամբողջը ծախսենք արդեն հզորացնելու վրա այս ամեն ինչը, տեսեք մենք նախորդ սերիայում արդեն մասաժները, բաները լրի ֆուլ արեցինք, ես սրանք ավելացրինք, փոխվելը, լողանալու կաբին կեքը, բանը սախ թարմացրել ենք ու այս ամեն ինչը պետքա նաև կրկնենք բասեյնի ռազիվալքի համար, որովհետև ստեղից թաց-թաց գալի մտնում են, սա ջուր են անում, ստեղ ավելացրել ենք ապարատը, իմիջելից էս ապարատից էլի մի քանի հատ հլը կավելացնենք մեր ամբողջ էս զալում, տարբեր տեղեր, որ էդ էլ ամենց փող բերելու, ստեղ տեսեք մի միա դրել ենք արդեն, բայց էս էլ քիչ, իրականում պետքա ֆուլ լսնենք, բայց ինձ թվում է հլը որ էս սրանով հլը յոլա կարանք գնանք, ավել լավ է էս տրինաժորները ավելացնենք, որտեվ ինչքան ժամանակ է էսենց կիսատենք թողել էս մասը, մենք ունենք նոր կլիենտ, եկեք հլը դիմա ավորենք VIP членство Մոնիկա Հանտարը, Մոնիկա յե Մոնիկան եկավ արդեն պարապելու, եկեք ես կանգարում մետ ռեկլամ դնեմ, թող ինքը չէ շատանան հլը, ըհը $1000-ով միացրենք ռեկլամը, դեմի ես ռեկլամնի շիտոկի վրա էլ այսպես դնենք ռեկլամը, որ միանգամից գան, կարելի է ես հետևները դնել, որ մոտակայքում կա gym ու կարան մոտենան, օրինակ այստեղ նայեք կամ մստեղի շենքերի վրա, հեսա օրինակ այստեղ կարելի է դնել, ըհը $1000 ես դնենք, ստեղ դնենք, որ այնտեղից կամ այսենց, գիտես ոնց, այսի ով որ տեսնի, հետո ես էլ տեսնի ու ուղիղ գնա այնտեղ դեպի, այսենց դնելով կարան գնանք, ճիշտ է, փողերը պակասում են, բայց հեսա լիքը նոր կլիենտներ կգան արդեն մեզ մոտ, ըհը մի հատ էլ այստեղ, սենց ինձ թվում է ավելի ճիշտ է եղավ ռեկլամի պահը, հենա նոր կլիենտները գալիս են էլի, եկեք դիմավորենք, պրիվետ Նինսկի կլաս, լավ էլի, բա դու Նինսկի կլասի տղա ես, ես էլ Նինսկի կլասն եմ, նույն դեմքով, նույն անասունը, պրիվետ ստանդարտ, բարի գալուստ, նայ ոնց շատացան նոր կլիենտները, ստանդարտ, բարի գալուստ, մենք ստեղ ունենք ինչ պետքա, Սյուս ջան, սկա ինչ պետքա ստեղ, Վրոձիբիկա հասնի մայնում մեկին տփեցորը, աղջիկի ռազիվալ կա՞ մտե չէ, բա տփոցի ձեն է եկա, որը մեկին էս չհասկացա որ մեկն էր, հենա արդեն 14000 հավաքվել է, եկեք մտնենք մի հատ քիչքի չէ մի երկու բան առնենք, ըհը մտանք մագազին, հիմա էսենց հետաքրքիր բաներ կա ստեղ որ կարանք առնենք, թե սպինինգները առնենք լիքը լսնենք, եկեք սրանք էլ առնենք լսնենք, քանի փող կա, ըհը այսքանը էս այստե պատի մոտ սաղ շարենք սիրուն, հեսա 10 հատ ունենք սրանից ու այս ցանենք որ զալը իրանք տեսնեն էլի, 1 2 3 4 5 6 7 8 էս իրանք կարանք են կոմ տանենք, նայեք ինչ սիրուն արա ալնում սենց, էս երկուսն են վերցնենք ու մինչև վերջ այստեղ դնենք սախ, 10 11 ես էլ 12, նայեք ստելը, 12 հատ սպինինգ դրեցինք ես կողմի վրա, հեծանիվները ու ամենը լավերը, որ ոստեղ նոր կլիենտներ ունենք, սպասում եմ դիմավոր ենք հլը բոլորին, VIP членство, բարի գալուստ, VIP членство, բարի գալուստ, պրիվետ ստանդարտ, բարի գալուստ ախպեր ջան, այսօր մի խոսքով տրինաժորները հլը բան կանենք, հետո նոր օրինչ կցվել են, կցվում ու նայ շոերը վաննասունները կցվում են, արա չբռնենք, կարողա բանից է արա, որ դես ռազիվալկիքը քիչ է դրա համար են շոերով մտտում, բայց չէ նա ինքը մտավ, տեսնենք հլը հանվում է թե էլի շոերով է գալիս, հլը չէ հինը հանվում է չոտկի մարդը, բախեն շոերով կցվում են նրանք էս ապուշները, կարողա որ զբաղված ալերինում դրա համար են տենց անում, էս շեզլոնքներից կարանք շատացնենք, արա բայց ես չհասկացա նայեք էս ապուշը այն այնտեղ հանվեց, եկավ նա այստեղ մտնում է որ հակնվ, ես ինչ գժանոց արա, արա բասեյնի ռազիվալքում հանվեց, եկավ տրինաժորի ռազիվալքում որ հակնվի արա, գիժ արա այստեղեն, այ քեզ բան, հլե սուրոդին դավայ աբրես, ռադդ քաշելստը չերևոս, նո ինչքան նոր կլիենտներ ունենք ժողովուրդ, եկեք ընդունենք հլե, իմիջալով գիտեք չէ որ ոչ բոլոր դեպքերում է եթե ձեր կոմպը ուշամյանում կամ դանդաղ աշխատում, ուրեմն ձեր կոմպը թույլ է, դա կարող լինի ձեր հին ու մաշված HDD կոշտ սկավառակից, դրա համար գոյություն ունեն
Kingston-ի գերարակ SSD-ները, որոնցից ես անձամբ օգտվում եմ ու համակարգիչը միանում եմ մի քանի վայրկյանում։ Կարիք չկա սպասելու, որ խաղերը ժամերով զարգրուցկա լինեն կամ տեքստուրաները չբացեն։ Kingston-ը ունի տարբեր տեսակի SSD-ներ՝ SATA, M2 և շարժական։ Իսկ խաղերի ծրագրերի սլացիկ աշխատանքի համար ձեզ պետք է Kingston-ի Gazan RAM-երը, Beast, Renegade և Fury տարբերակները։ Իմիջելոց ինձ շատ են դուր գալիս սպիտակ մոդելները, ես նույնպես օգտվում եմ Kingston-ի RAM-երից, ինչպես տեսնում եք, ու SSD-ներից։ Միանշանակ շատ գոհ եմ ու ձեզ խորհուրդ եմ տալիս, որ անպայման օգտվեք Kingston-ի ապրանքներից, RAM-երից, SSD-ներից, ֆլեշկեքից։ Իսկ մանրամասների համար անցեք նկարագրության բաժնում գտնվող հղումով և դիտեք ամենը ինքներդ։ VIP շատ լավ է, Minsky class, Minsky class, ստանդարտ 14000 դզվեց արդեն նորից դային։ Ինչ հավեսով օգտվում են արա մեր սպինինգից, զում արա։ Եկեք մնացած բաներն է, տրինաժորներն է հլա առնենք։ Մեջտեղի համար այս իրենք կարելի է լիտ առնել դնել, կամ երկուած սրանից շտանգա մի հատ էլ կարանք դնենք, սրանից կարանք էլի դնենք, այս յոգա կովրիկներից մի քանի հատ առնենք, շարենք ընդեղ, քիչ էր ոնց որ մի տեսակ։ Հլը որ այսքանը դնենք, մեր նոր կլիենտներին նեմատ ընդունենք, VIP членство, բարի գալուս, VIP членство, էինո որո, ռադնետ քաշեք հլ արա, ապուշկյա դա, իրեք նայի, դու էլ արա մի հատ էսի ցանի վրա նոր դուրս արա ստեղից, այմա եկեք հլը շարենք, այս յոգա կովրիկները բայց ստեղ այդքան էլ հաջող տեղ չի, հը, ոդի տակ աղբեր, ստեղ խո հանոցնա, ստեղ ռեսեպշնն է, մարդիկ ստեղ յոգայով են զբաղվում, յոգան արժի բերենք սպինինգների դեմը գոնե, այստեղ մի տեղ, կեք սրանք էլ հելը դնենք, սա նայք ինչ բոմբ բան է դառնում ստեղ, մեկ, էս էլ երկու, շատ ուժեղ է էսը դառնալու սաղ, էսի ստեղ, որ իրար էլ չխանգարեն էլի, շտանգան այստեղ, սրանցից էլի ունենք, երկու հատն էլ ստեղը, լավ ոչինչ, թողը տենց լինի, էս յոգա կովրիկները արժի ինձ թվում է այստեղ մի տեղ սենց սկսել շարելը, ափսոս ստեղ չի լինում, կարելի էր բասեինի մոտ դնել, այսենց իրար կող դնենք շարենք, ու եվս երկու հատ էլ, բայց էսի մուտքն ենք է փակելու սենց, կարելի է մեկն էլ այսենց դնել, սենց ու սենց, ստեղ յոգա կովրիկներն է մեր, ու այստեղ էլ մտածում եմ այս մեջտեղով մի հատ էլ այսենց կարանք շարենք, մի պալոսկա, բոմբ բան կդառնա, սրա վրից շան հոտ է գալել, սպասի, էսենց, լևելս է 11 է դառը, թազա բանը չի բացվել, հետաքրքիր է, հենա փողերն էլ լավ շատանում, այս շեզլոնգները սպասի շատացնենք, ոնց որ լավ էլ գալի պարկում են ժամերով, VIP членство է ուզում, եկեք ընդունենք իրան, VIP членство, ու մտնենք այդ շեզլոնգներից առնենք, մագազին, X-ray բասեին, հեսա, 1, 2, 3, 4, 5, 5 հատ սրանից առնենք, այս տարգովի ավտոմատից էլ առնենք, դնենք էլի մի երկու տեղ, օրինակ այդ տարգովի ավտոմատը արժի հենց այստեղ էլ դնել մի հատը, ըհը, իսկը տեղն է իրը, զիբիլի ամանն է կողքը, մի հատն էլ կարելի է օրինակ դնել այս կողմի վրա, դուրսը չի լինում դնել հետաքրքիր է, այս մուտքի մոտ, չէ, չի լինում, լավ, էսը սրա կողքը դնենք, այսինքն երկու հատ թողել, ինչ է հեղևոր, ու ֆուլ զաբրավկա անենք, կգնանք հետո էլի կառնենք, սյո, ես էլ լծրինք, հեսա էլ մեկն էլ զապրավ կանենք, ու ինչ շատ են, որ ես ինչ շատ են արդեն, նամանավան դիրիգունվա ժամա, հեսա կգնանք էլի յաշիքներով կարնենք կբերենք կլստենք ստեղ վուլ, սյո ես էլ լսենց, ես էլ կարանք զապրավ կանենք, պրծավ, արդեն մենտ մեզ առավ լին շատ են, էլ ոնց է լծվե ես ամեն ինչը էլի, էս շեզլոնքները սպասի, դնեմ նոր գնամ, զեց, մտնայք ինչ ֆուլ մահի, 100 հոգուց ավել մարդ կա հենց հիմա մեր մոտ, փողեր էլ ոնց է, խրտ, զում արա, բայց երևի այսքան մասը դատարկեմ այսքանը, այս ենց անենք, որտև ստեղով են գնում գալի մարդիկ անընդհատ էլի, լիրիկունվա ժամին ինչ է կատարվում մեր մոտ, սյո մեր մոտ աշխատանքային օրն էլ վերջացավ, եկեք գնենք քնենք, էլի 14000 դոլար փողը հավաքվե, բայց մինչև քնելը ես մոռացա, խանութ մտնեմ, մետ ամեն ինչ առնեմ, նոր գնենք քնենք, եկեք հենց յաշիկներով այս ենց ինչքան կա առնենք, որտեղ մենք արդեն 3 հատ ապարատ ունենք, բացի ապարատը մենք խոհանոց ունենք, բանես ամբողջը մեզ անընդհատ պետք է գալու, այսենց յաշիկներով մի անգամից առնեմ տանեմ սախ, սյո, հա, սրանք էլ անպայման առնենք, մեր խալաձելնիկն էլ արդեն վերջանում, դավայի, ամբողջ սառնանը առնենք, սյո, տանենք հեսա սախ զապրավկա անենք, աստղն էլ 100% է, նայ, ֆուլ, այսինքն, ամեն առումով մեր ռեյտինգը 100 է հենց հիմա, քաղաքի ամենը բոմբ ջիմն է մեր մոտ, ստանդարտ էդիշն, ես էլ քեզ, հիմա եկեք մի հատ զապրավկա անենք, ինչ կա, չկա սախ, հետո, ես ենք զապրավկա անում, ես ենք ուրեմն մաքսիմալ լցնում ինչ պետք է,
Հենա, ահագին պակոսել էր արդեն։ Ես էլ եմ ես եկա փող բերում։ Դե սրանցից ընդհանրապես չունեինք մենք այն ժամանակ, չէի առել։ Նաև խալաձելնիկը ֆուլ է արդեն։ Գնանք այն մյուս խալաձելնիկներն է հեսա լցնեմ։ Հեսա, տես, էսի կիսա դատարկա։ Նայեք էլ ինչ սիրուն է, որ բորնի լցրած ալնում ամեն ինչ։ Հենց Սյուսկա ջան, հասնում ես թե ամեն ինչ դու։ Օրոլի նոր կլիենտները նայի։ Սպասի ընդունենք, VIP չլենստվը, էլի VIP, էլի VIP, մալադեց, հոնելա VIP, ստանդարդ, սրևրից էլ շան հոտա գալի, չեն նայ, դրսից տկլոր եկավ արդեն, նայ, ինչ հատես թե, չգա փոխվի, մի անգամից արդեն կուպալնիկով եկելա, ու պրիտոն բասը ինչի գինում, նայ, գալիս է ստեղ, որը հետաքրքիր է, նայ, նոր էս աղջիկը մտավ, ու գնում է հիմա հանդերձարան, ինչ անելու, հանդերձարանում ինչ ես անելու, եթե ասենք էդ էլ ես հանելու պրծնենք, թե ոնց։ Հլ եկեք հետևենք էլի մա տես աղջկան։ Կուպալնիկով եկելա, տեսնենք հլը։ Օօ, վաո, վաո, մարդը կուպալնիկով եկավ, եսին ոնց հակավ երեկոյան շոր ու մտավ սաունա, մալածեց, իզձիված ես թվը։ Ես անգամ կթողեմ թող փողերը լավ հավաքվի, մի 50,000 դոլար թող հավաքվի էսօր, հլ էսօր էլ ծախ չեմ անի ընդհանրապես, որ հաջորդը արդեն պատալոգներն ենք փոխելու, այն որ բան ա, կռիշը ապակիով ա, սենց ֆուլ լույսը անգնում մեջը, նա էսի լրվել ես տեղ, աշկից սրանց տեղերը փոխենք, ապուշը լրվել ես տես, սպասի, ահա, գնա, փրկեցինք, շեզլոնգները լավ էլ օգտագործում են նայ մարդիկ, հլը բասեին ինչքան մարդ ա գալի արդեն, հլ սուրոդին, սպասի ես քո տեղը կսիլեմ, գնաց, չասրի արա ինքը սիլեց, մյուս սերիային ուրեմն կբերենք արդեն ստեղ ես կաբինգիքը ֆուլ կշատացնենք, ինչքան հնարավոր է մի խոսքով պիրիոդ կգցենք, ու ես գիծը կավելացնենք արդեն, այսինքն մի հատ գիծը կավելացնենք հլը ես տրինաժորների, էլի նոր կլիենտներ ունենք, VIP չլենստվը, Նինսկի կլաս, Էրնեստ էր ունարը, Էրնեստ դը բեստներ, պրիվետ, VIP չլենստվը, սենց բաներ, սպասի սրա վրա հլը, պսսնենք թե գնում է լողանալու, հասրինք, դու կարել չլողանը, մի խոսքով բոմբում ենք, եկեք ռեկլամներ էլ է, եկեք ես անգամ էլ ֆուլ ռեկլամներ դնենք, էլ 3000 դոլարանոց, սաղ շենքերի պատերին դնում եմ իմ ռեկլամները, գնաց, ես 1, 2, 3, 4, 5, 6, ամբողջ քաղաքում մեր ռեկլամներն ա, նայեք ստեղ էլ է, ես չեմ կարա պատկերացնեմ, այսը ինչքան մարդիկ են գալու, եկեք հլը ստեղ էլ դնենք, այս տերքը 1000 դոլարներով այս սրանք է հեսա ֆուլ շարենք, հեսա մենակ հերթը արդեն հերիք ալնելու, սաղ շենքի պատերին դրել եմ, սենց բան հլը չէին կարա այսքան ժամանակ, ամբողջ մեր գումարը ծախսեցինք ռեկլամների վրա, հեսա սաղ քաղաքը գալու է լցվի մեր մոտ, նայեք արդեն լցվել են, չէ նոր գալիս են հլը, հեսա ռեկլամը քիչ-քիչ կսկսի աշխատել է, հինի նորը հերթ է հլը, սպասի սրանք է թափով դնեմ գամ, իզի ոց ես վորա, ավայ վիբրեց, ես էլ, սաղ քաղաքը դնում եմ իմ ֆուլ ռեկլամները, քանի ձեռս փող կա, տեսնենք էլ ես ռեկլամը արդյոք արդյունավետ է թե չէ, եթե ես գամ հիմա կլիենտները այնտեղ ֆուլ չեն լցվե, էլ կյանքում ռեկլամ չեմ դնելու վաբշե, ես էլ ըստե, սյորա սաղ քաղաքը նայեք շենքերի վրով, բանով, սաղ իմ, նայեք, come to Saint Jim, արա, շենքերի վրով, կանգարներով, սաղ տեղերը, տեղ բաշենք թողե, որ ռեկլամ չլինի, հեսա տեսնենք հերթը, արդեն հերթ ա ստեղ կուտակվեմ, 1, 2, 3, 4, 5, 6, 7, եկեք հլը, պրիվետ, VIP չլենստվը, հերթով ընդունում ենք, եթե ես ռեկլամները չոտկի աշխատի, ուրեմն մինչև իրիգուն մենք պետք ա այստեղ հերթի տակ մարդ ընդունենք, պրիվետ, ստանդարդ, օքեյ, նամանավանդ, որ սաղ շենքերի վրա կա արդեն, ստանդարդ, ընդունում ենք, հետո, Նինսկի կլաս, ինչի Աննա ջան, ինչի Նինսկի, պրիվետ, ստանդարդ, օքեյ, հերթը պետք ա չավարտվի իմա, ստանդարդ, հենա, մեկին ընդունում եմ, մյուսն է գալի, VIP չլենստվը, որ իսկականից հերթի տակ աշխատում ենք արդեն, նայ ստելը, մեկին չեմ հասնում, մյուսն է գալի, պրիվետ, Նինսկի կլաս, արա հետաքրքիր է, որ մեկին Նինսկի ա ուզում, ես իրան VIP ծախեմ, ինչ կլնի որ, հլը մենք կարելի է փորձել, գիտես, օրինակ ես աղջկան, ինքը ուզում է ստանդարտ, ես VIP եմ ծախում, մաշենիկ, տեսար, չուզեց, ասեց ես ինչ ես ուզում անես ու թողեց գնաց, կլիենտ կորցրինք, ես քան վաղ չէի փորձել է, VIP չլենստվը, որ իսկականից հերթը չի պրծնում, VIP չլենստվը, դավայ, օրորիս ինչ ա կատարվում, VIP չլենստվը, ոյ քեզ բան, ստանդարդ, դավայ, եսի վերջինն է, ստանդարդ, արա վերջինը չէ, հենց բանալի եսի եկավ, դավայ, նույ չի պրծնում իսկականից, դավայ, շուտ արա, VIP, չենք հասցնում, նայ մեկին պրծնում եմ, մյուսն ա գալի, Նինսկի կլաս, սյո, չկա հերթ, բայց ես ինչ պետքա ուրախանամ ես, որ հերթ չկա,
Sag besser Programm sagst du, wo du sind Reklamen des Sag Karakischen Kennedy Schauen gerade. Sind Sheriff. Hier ist so ein $1,000 mit Pogres Hetek, aber leg ich den Kanya, du hast nicht um den Garten. Spisse Kuchasnik auf Hulk Sandwitz. Astaf schießt er den Nichtschlenz für Elku. Mir haben so, wenn Haverzen ihm sagte, ha Misha Patova? Ha, make ihn ein paar Zinnen mal Nore Zengalis. Na, was geht's? Nein, nur Klienten sind gar nicht. Reklamen sind gar nicht. Was geht's? Wieder wieder hat Bombe zink, mit Reski Koran. Sind Schere, wo das Sachkaker Reklamen nicht angepasst. Ure, geh, geh, Jogo wird. Enkel in dem ist ein Parapo. Meike kann ein Käse gehen auf das Bank an. Man dachte, das war ihm gegangen. Zada, der Trainer auf die Hau, hitz und Dollar, wieder. Oder Bohnen gehabt, um hätte, nein. Stange, hopp, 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 hopp. Mini Haare da, nein. Hopp, hopp, hopp. Meg, Elku. Irek, Chors, ich bin der Hachtum, ich bin der Hachtum, Leiden. Ich bin der Pora, der Galis. Meg, Elku. Ich bin der Galva? Ich bin der Galva, ja. Ich bin der Dollar. Es ist ein Leak-Pog gehavaking, und gerische Sarkengarten, Museum. Es ist abdetelnel Garagarten, anen in Boxi, Bana avelasten. Hey, Jogo Wurjan, ich geh gut an meine Soreskanavavarteng. Anpäumen Sie Like, direkt Bajan und Tagerweg alle Kind, direkt Sie Comment, nicht Arachalten, nicht Inschkarankaneng. Worte was der nächste Bagallum. Es rankt der Hanetzi, wo Mensch auf Chance nennt. Mit Arachalken, wohnt Karank, das Avoreng. Ich habe einen Kommentar. Es soll es keine Wahl sein. Hajar Serie Martin Karishaka Tarmas denkt. Und das denkt, dass ich ein Update nicht gelingt. Ich habe einen Handipum.